Երբեք, լսում եք, երբեք չլսեք այն մարդկանց կարծիքը, ում կյանքը ձեր երազած կյանքին նման չի։ Ես ձեզ ասում եմ որպես պարող, բայց վստահ եմ, որ շատ ուրիշ մասնագիտություններ կան, ովքեր այս խնդրին բախվել են։ Մանավանդ Հայաստանում շատերն են, օրինակ, պարողներին կամ երգիչներին կամ երաժիշտներին ասել, որ իրանց մասնագիտությունը մասնագիտություն չի, որ այդ մասնագիտությունով գումար չեն կարող աշխատեն, որ ստաբիլություն երբեք չեն ունենա, բայց դա տենց չի։ Այդ իրանց կարծիքն է ու ըստ իրանց լավագույն կյանքը եւ ստաբիլությունը կայանում է մենակ գրասենյակում առավոտը ժամ 10-ից մինչեւ երեկոյան 6 աշխատելը, աշխատելու մեջ, բայց ես համաձայն չեմ եղել երբեք այդպես ապրելուն, խորհուրդ եմ տալիս դուք էլ չհամաձայնվեք։ Եթե ունեք նպատակներ, ունեք երազանքներ, ունեք լիքը ուժ, ուրեմն հաստատ կարողանալու եք հասնեք դրան, ինչը որ ուզում եք հասնեք։ Եթե հարցնեք կարծիք այն մարդկանցից, ովքեր հասել են իրանց նպատակներին, ինչ որ չափով, կամ ըստ իրանց չեն հասել, բայց ձեր աչքով իրանք այն դերում են, որում որ ուզեիք դուք էլ լինել, իրանք հաստատ երբեք ձեզ չեն ասելու, որ ստոպ տաք, հաստատ ձեզ մի երկու լավ խորհուրդ կտան ու կասեն շարունակեք ձեր ճանապարհը։